Սիրտ, ոգիս, պատկան որպես, սիրով քոմոր ոս կսընտանց, այսօր բանից հանձնում եմ քեզ, հայոց լեզում հազարագանց, կտրել է նա հանձ ասպալույս, երկինքները ժամանակի, շարաչել է խլովավույս, սլացքի է հայկյան դետի։ Եվ պեսրովի սուրտ անջալով, դարձել է գիրը մանամը, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել ես է մեր անամը։ Նրանով է մեր մնջացել հայ պանդուղը վերքն իր սրտի, նրանով է որոտացել գրվի երքն իր ժողովրդի, նրանով է մայրս ճահել ինձ որոց դրել մի օր, հիմի եկել քեզ է հասել, նրա կարկաչը դարավոր։ Բաց շուրթերը, խոսիր անգին, ժիր դալալին իմ սիրասուն, թող մանկանա խոշուրթերին, մեր ալեհեր հայոց լեզուն։ Պահիր նրան բարձ ուղջիտ, Արարատի սուրբ ձյունի պես, պահիր նրան սրտիտ մոտիկ, քո պապերի աջյունի պես։ Ու վոսոխի զարգիցս է, դու պաշպանի գրծքով նրա, ինչպես մորդ կպաշպանես, թե սուրբ աշեն, մորդ վրա։ Հինավուրց բազմական քար հայրենը, մեր մինուճար, հազար ու միճար ու հանճար հայրենը, հայրենը մեր հարավոր պապերեն ու տատերեն է, մեր սիրավոր հերերեն ու մերերեն է հայրենը։ Հայրենը դարերեն է, սարերեն ու քարերեն է, ածվածակեր ժայրերեն ու բերթերեն է հայրենը, հայրենը հաղտաբազուկ տիգրանների տեգերենն է, մեր լայնալիչ աղեղների նետերեն է հայերենը։ Հայերենը մասիսների երկնախոյ ակսյուներեն է, Արարատի բսվղափայլ ջուներեն է հայերենը։ Հայերենը մանուկների խնձոր ու նյուր թշերեն է, թշնամուչ հարաչկը ծակով թշերեն է հայերենը։ Հայերենը մեր առնական դողոլ զուրնի ձեներեն է, մեր քոչարին բռնած խրող լեռներեն է հայերենը։ Հայերենը մեր պատվական ու իմաստուն ձերերեն է, օտարին հաց ու ջուր տվող շեներեն է հայերենը։ Հայերենը մեր անմահական գինով լեցուն թասերեն է, սիրամեծակ ուզաների սազերեն է հայերենը։ Հայերենը մեր արտերի ոսկե ծխուն հասկերեն է, մեր թոնրաթուղ փրփուր հացերեն է հայերենը։ Հայերենը մեր զմրուխտ է, թավշականաչ դաշտերեն է, մեր ամուտխած աղջիկների նազերեն է հայերենը։ Հայերենը մեր գորգերի նախշանկար զարդերեն է, խաչքարերի խորաքանդակ գանձերեն է հայերենը։ Հայերենը խաչերեն է, ծոմերեն ու մոմերեն է, նարեկացու տաղերեն ու ողբի խոպուն տողերեն է։ Հայերենը մեր խնկաբույն ճրաքալույս բանքերեն է, աստվածակերպ տաճարների զանգերեն է հայերենը։ Հայերենը աղորքների հազար չափ ու ձևերեն է, ճգնավորի մատների նոր պետքերեն է հայերենը։ Հայերենը մաղաղաթի ոսկրաբաշ թերթերեն է, մեր պահապան հրեշտակի թևերեն է հայերենը։ Հայերենը մեր կրունկի արցունքաթած աչքերեն է, աղաղակող մեր զոհերի կանչերեն է հայերենը։ Հայերենը յաթաղանի արյունածոր վերքերեն է, դեր զորի շեկ ավազների հետքերեն է հայերենը։ Հայերենը մեկ տարագիր ու գաղթական երթերեն է, թափառական որմ ու բանդուղ երկերեն է հայերենը։ Հայերենը սասներեն է, վաներեն ու մուշերեն է, մեր սևավոր ու վիրավոր հուշերեն է հայերենը։ Հայերենը դարդերեն է, դարդի դեղ ու ճարերեն է, մեր մութ ճամփի հավերժաբար ջահերեն է հայերենը։ Հայերենը մեր աղոթող շուրթերի սուրբ դողերեն է, մեր հաղթական առավոտի շողերեն է հայերենը։ Հայերենը մեր դարերի հավերժաշունչ հորովելն է, իմ այս երկի ամենաթանկ տողերեն է հայերենը։ Հայերենը մեր սասնածուր թորներեն ու ծորներեն է, մեր սարից սար, մեր ծովից ծով հողերեն է հայերենը։ Գալունը հայերեն է գալու,
Յուներդ հայերեն է գալիս։ Հայերեն են օրդուն ջրերը։ Փափերդ եկում են հայերեն։ Փափերը թեքում են հայերեն։ Հայերեն են ծախում գրերը։ Արևը հայերեն է ծախում։ Ծառերը հայերեն են ծախում։ Հայերեն են պայթում բարերը։ Հունդերը ծլում են հայերեն։ Ձեռքերը կրում են հայերեն։ Հայերեն են լրում քարերը։ Որքան է ձերքիդ գնացել։ Դու էլի հային ես մնացել։ Հայերեն են հառնում սարերը։ Ցող աստված եղածը պահի, եւ հետո ինչ է պատահի։ Ձյուները հայերեն են լալու, գարունը հայերեն է գալու, հայերեն են գալու ծառերը։ Ահա մեր ապագան, ահա մեր գալիքը, ահա մեր լինելիության խորհուրդը։ Ես կուզեմ ներկայացնել այսօր այստեղ գտնվող բանաստեղծ առակագիր գրող Ժորա Կարապետյանին, որի հայերեն բանաստեղծությունը նախավերջին բառում նրա բանաստեղծությունն է։ Խնդրում եմ ծափարել և օգնել։ Չինացուն հայեցնել եւ հավատացեք, որ մեր սիրելի քենին երևի տասնյակ բանաստեղծություն գիտի։ Ես իմ անուշ Հայաստանի սևակի մոր ձեռքերը բազմաթիվ համոզահյան, ախր ես ինչպես պետք են անգրամ, նույնիսկ կարող եք մի ամբողջ հայտագիր պատրաստել նրա ներկայությամբ, բայց ես այժմ կուզեի, որպեսի մեր քենին քարատող ասել եւ հենց ինքը մեր հայ մայրերին կոչ անել, որպեսի պահապան լինել մեր հայրերի։ Խնդրեմ։ Պանդուխտ մայրը ձեզ եմ դիմում այս պահին, եպ իմ հոգի մի սուպ տապնապ տապնապ է իգիզում, որպես մանգան ձեր հոսերով ձեր պայքին, պայպայեցեք, պապանեցեք մեր լեզում։ Իմ մտքի և ձերքի տկնությամբ աշխարհին այնքան հրաշքներ պարգևած մի ժողովուրդ, որ չգիտես ինչու կոտորակվել է և սփռվել է աշխարհով, մեկ հարատևման միակ ձևը սիրելիս մշակույթն է։ Իսկ մշակութային համայնապատկերում կարծում եմ այդ ուրույն իր կայացած տեղ ունի Լարկ երաժշտանոցը, որպես լույս առկայծող հրաշք, որի հիմնադիր տնօրենն է նաև այստեղ Վաչե Վարսունյանը։ Ես սա սիրում եմ կրկնել, որ այո, կարող եմ կործանել Անին, կարող եմ այրել Տաթևի վանքը, կարող խելագարության հասնել Կոմիտասին, բայց իմիջայլոց Կոմիտասին, բայց ոչ Կոմիտաս։ Այսօր մեր երեխաները Կոմիտաս տվագեցին, Կոմիտաս են արտասանում, Կոմիտասի տակ պարում են եւ այլն, եւ կարող են նույնիսկ սեփականացնել Տիգրան Չխաջյանին, բայց երբեք չեն կարող ասպատակել հայ ժողովրդի հանճարը։ Եվ որպես այսօրվա պատգամ, ուզում եմ մեկ անգամ ևս կրկնել Ստեփան Զոյանի խոսքը. «Լեզուն իրոք մի գանձ է, որին չի կարող փոխայինել աշխարհի ոչ մի արստություն»։ Իր մայրի լեզուն վատ իմացողը կես մարդ է, չիմացողը թշվառ, ծառից ընկած մի տերև, որ տարուբերվում է ամեն մի պատահական քամուց։ Շնորհակալություն։